Ողջույն եւ բարի գալուստ Անիաս Էջ։ Այսօր ես հյուրընկալվել եմ հարգարժան Սեդրակ Մամուլյանի խոհանոց։ Շնորհակալ եմ հյուրընկալելու համար։ Խնդրեմ Անի ջան։ Այսօր պատրաստելու ենք Անի ժամանակաշրջանում պատրաստվող մի քաղցրավենիք։ Պարոն Մամուլյան ջան, խնդրում եմ բացատրեք ինչ է պետք մեզ։ Ուրեմն Անի ջան, այս գերագրատեսակ այս քաղցրավենիքը մենք անվանել ենք Անի քաղցրավենիք, սա հայտնաբերել ենք մենք Տրանսիլվանիայում, երբ որ հավաքչություն ենք իրականացնում, Անի զգարտացների ժառանգների մոտ, իսկ Տրանսիլվանիայում մի մեծ հոտ զանգված կա մեր սփյուռքի, իհարկե ուսացված արդեն, որ Անիից են գաղթել, նրանց ժառանգներն են։ Անի քաղցրավենիք, մեղր, նուշ եւ ողք։ Մի քիչ մենք ավելացնելու ենք նանա ու դոշա, քիչ։ Շատ լավ, Շատ հետաքրքիր պատրաստման ձև ունի, կտրատում ենք ու պատրաստում ենք տապակի մեջ։ Ոչ բոլոր ուսումնասիրողներն են, որ խոհանոցին կարևորություն են տվել։ Ինչու՞։ Չգիտեմ, միգուցե այլ մշակութային ժառանգության կարևորությունն են առաջ տարել, միգուցե, չգիտեմ, հնարավորություն չի։ Երևի ավելի շատ ճարտարապետությանը, բայց պիտի համահունչ բոլոր մասնագետները, խոհարարության մասնագետները, խոհարարությամբ զբաղվողները իրենց աշխատանքը իրականացնեն, իսկ այլ մշակութային ժառանգություն կրողները այլ։ Հիմա բովում ենք։ Առանց ձեթի, այո։ Այնպես ենք անում, որ խոնավությունը դուրս գա։ Պարոն Մամուլյան ջան, մի կարևոր բան ասեցիք, որի վրա կուզենայի շեշտը դնենք։ Տեսեք, ամեն մասնագետ իր ուղղության վրա միայն իր աշխատանքը չպիտի անի։ Նաև պիտի հայրենանպաստ աշխատանք անի, ինչը որ օրինակ դուք անում եք։ Տարիներ շարունակ ձեր մասնագիտական փորձը ներդրեցիք, որպեսզի մեր մոտ զարգանա խոհանոցը եւ ավելի ճանաչենք մեր խոհանոցը։ Ինչ մասնագիտություն որ ներկայացնում ենք, դրա մեջ պիտի լինենք ազնիվ նախ։ Մենք մեր նկատմամբ, մասնագիտության նկատմամբ եւ պիտի լինենք հայրենասեր։ Մասնագիտությամբ նույնպես հայրենասիրությունը պիտի առաջ տարվի։ Հայրենասեր ասվածը կամ հայրենասիրությունը դա ինչ որ մի ընդհանուր կաղապարված գաղափար չի։ Հայրենասիրությունը կրթված լինելն է, կարգապահ լինելն է, հողը սիրելն է, շատանալուն միտված ընտանիք կազմելն է։ Պարտադիր որ ճաշատեսակները յուրաքանչյուր հայ պետք է պատրաստել իմանա, կապ չունի տղամարդ թե կին։ Բոլորս գիտենք, դա հարիսան է, ղափաման է, քալագոշն է, սպասն է, ավելուկից կերակրատեսակներն են, դա խաշլաման է, խաշը, այո, իհարկե։ Ղափաման ասեցինք։ Այո, ղափաման ասեցինք, նշոշը, տհալը, այո, շատ կերակրատեսակներ կան։ Մենք այստեղ տեսնում ենք, ուրեմն ողքը, մեղրը, դոշավը։ Մեղր ենք ավելացնում հիմա։ Հիմնականում բոլոր բաղադրիչները շատ առողջ են։ Սրա մասին խոսենք։ Սա ինչ է վկայում, որ մեր տատիկները մտածել են առողջ սերունդ ունենալու մասին։ Շատ մի թյուր կարծիք կա մեր խոհանոցի մասին, որ մեկը կարծում է, որ շատ յուղոտ է, շատ մսային է, մյուսը կարծում է, որ ընդհակառակը ամբողջը այդ վայրի բույսեր են, շատ ներողություն ասում են խոտ է ամբողջը։ Սա վկայում է նրա մասին, որ մեր խոհանոցը աշխարհի ամենահավասարակշռված, ամենաբալանսավորված խոհանոցներից մեկն է։ Մեղրի մասին խոսում են, որ երբել չի կարելի եւ ճիշտ են ասում, բայց մենք Ես ուզում եի հարցնել։ Այո, մեղրը եթե 45 աշանից բարձրացնում ենք, իր որոշ հատկություններ կամաց արդեն կորցնում է, այսինքն օգտակարությունը, բայց վնասակարություն չի առաջանում։ Անիում կար նաև մի աղանդեր, կոչվում է դալաուզի։ Մեղրը ու ընկույզը մի քիչ տաքացնում էին, մեղրը ու ընկույզը փաթաթում հարսանիքի, այդ տարոսիկի նման հարսանիքի ժամանակ որպես քաղցր մատուցում էին։ Ընդհանրապես շատ լուրջ եւ շատ հետաքրքիր կենցաղավարության մշակույթ է պահպանվել հասնահանդեսների ժամանակ, միջև ամուսնանալ, միջև հարսանիքը, ավանդույթ կար, հարսնացում դեռ հյուրընկալվում էր տեսածուի տանը մի քանի օր, որպեսզի ինքը ամբողջությամբ տիրապետի խոհանոցի աշխատանքներին, ճաշակին եւ հույս ունեմ, որ մենք այս տարի կտպագրենք Անի խոհանոցի գիրքը։ Վայ, առաջ Աստված։ Եվ որոշ առումով բագրատունյա ժառանգության մի փոքր մասը, խոհանոցի մասը կարող ենք համարել, որ կործանումից կամ ուծացումից փրկված է։ Հիմա արդեն պիտի սառացնենք սա։ Հիմա այսպես դոշաբով գեղեցկացնում ենք։ Դոշաբ, նանա, այն ամենը, ինչ դեսերտին աղանդերին հարիր է։
Փաստորեն փորձում ենք այն քաղցրավենիքը, որ Բագրատունյաց թագավորության ժամանակ օգտագործել են։ Գեղեցիկ, Գեղեցիկ, համեղ եւ օգտակար։ Անի քասարանին է կոչվում գեղեցկուհի Անիի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Մամուլյան ջան, շնորհակալ եմ, որ ձեր փորձը փոխանցեցիք եւ վստահ եմ, որ հետևորդներն էլ կպատրաստեն, սփյուռքի շատ են հետևում, ուրախ կլինեմ, որ այս բաղադրատոմսը նաեւ մեր կենցաղ մտնի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։